Sasayen, супермаркет Ձերտանը. Անելիք բանկն առաջարկում է Մեկորում հաստատվող ուսանողական վարկեր. Անելիք բանկ, կայուն հիմք, վստահելի ապագա. Բոլորին վիտամին ակումն է Շանթի եթերում, ինչպես եք սիրելի հյուրեր եւ հանդիսատես։ Այս շնորհակալությունը ստացած շատ ուրախ եմ ես, ելեմ շատ լավ, շատ հետաքրքիր հյուրեր ունենք այսօր, ուրեմն Elite Product ընկերություն, Ցիկորի ապրանքանի շոփ։ Ծափարում ենք նրանց։ Տնորեն Վանյան Վահագն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Վահագ ջան, ում որ դեռ չի ասում Ցիկորին ինչ որ բան, խնդրում եմ պատմեք, ինձ պատմելեք, շատ հետաքրքիր է լինում։ Ուրեմն մենք ներկայացնում ենք Elite Product ընկերությունը, որը իր հերթին ներկայացնում է Ցիկորի ապրանքատեսակը։ Ցիկորին դա փոխարինող ասուրջին, ինքը լուծվող ըմպելիք է, բայց իր մեջ կաֆեին չկա, ինքը կաֆեին չի պարունակում։ Փոխարինող ասուրջին, այսինքն ինքը նման ասուրջին։ Ինքը նման ասուրջին, անգամ համով էլ նման եւ պատրաստվում է նույն լուծվող սուրճի պես։ Ահա, բայց էֆեկտը ուրիշ է։ Միանշանակ, արդեն էֆեկտի մասին կարելի է խոսալ, մենակ այն բանով, որ ինքը կաֆեին իր մեջ չի պարունակում։ Okay. Ուրեմն Ցիկորին կարգավորում է խոլեստերինի եւ շաքարի մակարդակը արյան մեջ։ Իջեցնում է արյան ճնշումը։ Կարգավորում է լյարդի աշխատանքը եւ ունի նիարեսնող հատկություն։ Որտեղ են ծախում, ապտեկայում։ Ոչ, բոլոր սուպերմարկետում, նաեւ ապտեկաներում։ Նաեւ։ Բայց կարող են, չէ՞, որովհետեւ ինչ-որ հատկություն։ Դա խորհրդատրվում բոլորին, անգամ Ռուսաստանի Դաշնությունում մանկապարտեզներում արդեն երեխաներին առավոտյան տալիս են։ Ինքը այդքան օգտակար է։ Շատ հետաքրքիր։ Շատ լավ է եւ այս ապրանքանի շա արդեն բոլորը կարող են գրել, գնել նորը Հայաստանում։ Ինքը Հայաստանում է երևի 1 ամիս է բոլոր սուպերմարկետներում եւ որոշ դեղատներում։ Շատ լավ։ Շատ շնորհակալություն ինֆորմացիայի համար։ Ձեզ էլ շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Ծափարում ենք։ Դարի ջան, մենք փոքրիկ նվեր էլ ունենք ձեզ։ Փոքրիկ նվեր, ես ձգում եմ, ձգում եմ։ Հա։ Սա ձեզ։ Շնորհակալություն։ Այսօր մենք անպայման կփորձենք եւ կհամոզվենք ինստուլա։ Շնորհակալություն, ինչ լավ նվերներ են բերում։ Բարձրեմ ասում, ինչ լավա որ նվերներ են բերում։ Իսկ մենք շարունակում ենք եւ հիմա մուլտի վիտամինների համար բեմեմ հրավիրում Վաչեին եւ Արմուշին։ Վարելեկո։ Բարի երեկո։ Ողջունում ենք բոլորին, այո, մենք ենք ցույց տալու, մենք։ Լավ, ծափարություններից սկսենք, բեմ արտակում քանի որ մուլտիվիտամիններն են։ Այո։ Եվ այսպես պատկերացրեք իրավիճակ զբորնի պունկտում։ Ջպ-ջպ։ Բարև բժիշկ։ Բարև բժիշկ։ Ինձ ձեզ մոտ են ուղարկել։ Ահա, լտենամ։ Այս իմ անկետոնն է։ Բժիշկ ջան, կարաս մի բան անես ազատվա։ Օ՜, ինչ անեմ, որ ազատվեմ։ Ուրեմն նա ինչ է ասանում։ Գնում ես, բերում ես паспоրտդ, паспоրտիդ պատճեն, պրիպիսնոյ պատճեն, 7-6-ի վրա 9-ատ նկար, ուրեմն։ Նա ինչ ես բերում։ Գնում ես ժեք, տեղեկանք ես բերում, որ դու տես բնակ, բնակվայրից ես տեղեկանք բերում, լիազորից տանում ես լիազորը պեչատումը, տանում ես նորի ժեք, երրորդ ձև ես բերում, չորրորդ ձև, եթե ձևա 7-րդ ձև։ Ոշմ ինչքան ձև կա բերում ես, ապեր, գնում ես բնակվայրի կադաստրից անպայման տեղեկանք ես բերում ու սաղ պեչատած, ապեր։ Ժիշ ջան, այդքան թուղթը որ բերեմ կազատվեմ։ Դե այդքան թուղթը մինչև ճարես 27-ըդ կլրանա, հենա կպրծնես էլ բան։ Եվ այսպես
պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ, որևիցե մի պատգամավորի տեխնացու այցելում է Հայաստանի որևիցե մի բուհերից մեկը։ Եվ այսպես բուհում։ Հարգելի ուսանողներ, ես որպես ուսխորհրդի նախագահ շտապում եմ ձեզ հայտարարել, հայտնել, որպեսի, որ այսօր մեզ է միացրել ազգային ժողովի պատգամավորի տեխնացու Վաչե Թովմասյանը, դիմավորեք Վաչե Թովմասյան։ Վարձը ժողովուրդ ջան, վարձը ողջունում եմ բոլորին, ես միշտ երիտասարդության կողմից եմ ելել, ասեմ, որ ես միշտ երիտասարդության կողմից եմ ելել, ու ես միշտ էլ ձեռը մեկնում երիտասարդությանը, որտեղ ես էլ երիտասարդության համար ամենքի պատրաստ եմ, ու ես ձեռը մեկնում երիտասարդությանը, ես պատրաստ եմ միշտ ամեն կերպով, ինչ որ կարա ասեմ, ես երիտասարդությանը, ես հիմա էլ պատրաստ եմ, աղջիկ ջան, ձեռը մեկնեմ երիտասարդությանը, ես միշտ մի խոսքով պատրաստ եմ ձեռը մեկնեմ երիտասարդությանը, ես որ աղջիկ ջան, ասա, որտե՞ղ եմ մեկնում ձեռը, ասել եմ երիտասարդությանը։ Շնորհակալություն, շարունակում է մեր մուլտիների շարքը եւ այսպես պատկերացրեք ինստիտուտի քնության ժամանակ։ Բարև տղա ջան, Թոմս Քաշի։ Ոնց Թոմս Քաշի, հերս չի ասեի մմարարա, հերս չի ասեի մմարարա։ Ասելա ոնց, այն էլ ոնց է։ Այն էլ ոնց ասեմ, միջև հիմա ասված եմ, ցավը տան, մողակի ձևական էլի Թոմս Քաշի, որ ոչ միջև։ Արա լվիշտ։ Մա Թոմս խնդրում եմ ձևական էլի, դե քնություն ա։ Այն։ Ձևական կարթա էլի, յանի դու քնությանը մասնակցում ես։ Երբ այլ է ավարայրի ճակատամարտը։ Ավարայրի ճակատամարտը եղել է 451 Շառնակ մենք մեր մուլտիները եւ հաջորդ մուլտին շատ խնդալու վերնագիր ունի, ուրեմն աշխարհի ամենաուժեղ կռվողը։ Շատ ուժեղ կռվող։ Շատ։ Ջոկյում եք ինչ անում։ Մաղումա, մաղումա։ Պրծավ բեր։ Բերում եմ, այսա պադրոնները բերում։ Արա պադրոն չէ, թշտամիներ բեր, պրծելա, Շնորհակալություն, հաջորդ մուլտի վիտամին ուրեմն պատկերացրեք Ատոմակայանի հարակից բնակիչները։ Բարի օր, աղբ ջան։ Բարև։ Ցավը տան, մերեք մոտիցդ կոշիկ եմ առե։ Հա, հիշեցի։ Բայց վրես շիլնում, սխվում աղբեր։ Ձերն ա սխվում աղբերս։ Չէ, ուսերը, բրատ ջան, ուսերը։ Շնորհակալություն եւ վերջին մուլտի միտավին ուրեմն պատկերացրեք շտապօգնության կանչ։ Ջուբ ջուբ։ Ուր է Սարա։ Բայ կներեք։ Ուր է Սարա։ Բայ կխնդրեմ կներեք այնքան խցանում ներկա միջով ասենք որտեղ է հղին։ Ուր է Սարա։ Հղին որտեղ է։ Դի ես էսքան ուշանում։ Բայ խցանումներա ժամը 6-ն է բոլոր աշխատանքից ու մենք գնում հղին որտեղ է ցույց տվել։ Արա ի՞նչ հղի ծնվել եմ արդեն, արա այսին։ Այսքան էին մուլտիվիտամինները, ձեզ հետ էին Արմուշը։ Եվ Վաչեն։ Շնորհակալություն տղաներին, իսկ հիմա դիմավորում ենք Չարե։ Բարև ձեզ։ Ուրեմն կա այսպիսի մի շատ հայտնի խոսք, որ մարդ ինչքան մեծանում է, այնքան նորից դառնում է երեխա, բայց այդպես չի կարող լինել եւ մեր տատիները եւ պապիները հնարավոր չի դառնան երեխա շատ բազմաթիվ պատճառներով։ Օրինակ, տատիդ համար Hello Kitty-ով ռյուկզակ չես առնի։ Պապիդ քաղաքի կենտրոնում չես չիշիկացնի։ Պարադի ժամանակ տատիդ չես նստացնի շալակը։ Պապի, չես ասի մի հատ քերրի ինքրֆի։
կատիտ, որ հանգարց մատը ճղի չես ասի, ոչինչ, կմեծանաս, կմորանաս։ Պապիտ չես ասի, հլը պասպորտը ցույց տուր։ Կատիտ համար մուլտիկ չես միացնի, որ հանգիստ հաց ուտի։ Փողոցում, որ հարցնեն, ուր ես գնում, չես ասի, գնում եմ տատիս Այբենարանի հանդեսին։ Որ կայծակ լինի, պապդ վախեցած չի գամտնի ծոցդ։ Պապիդ տկլոր մեջքի վրա պարկած չես նկարի։ Պապիդ հետ, որ մանգալուց լինես, աղջիկները չեն մոտենա, ասեն, վույ, ես ինչ լավնա, տղա, յա։ Շնորհակալություն, Շարեն, ձեզ համար։ Կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Fastnet-ը շնորհիվ մի շարք տեխնիկական նորամուծությունների առաջարկում է առավել բարձրորակ և մատչելի ծառայություններ միջազգային հեռախոսակապի ոլորտում։ Զանգարեք Ռուսաստան և ԱՄՆ սկսած 4, իսկ Ֆրանսիա և այլ եվրոպական երկրներ սկսած 5 դրամից։ Գործում է նաև 10+1 ակցիան, այսինքն հավաքեք 10 քարտ և ստացեք 1-ը անվճար։ Մանրամասն տեղեկությունների համար զանգարեք 54-73-20 հեռախոսահամարով։ Հաջորդ համարը պատկերացրեք աղջիկների սինքրոն լողի հավաքականը դիսկոտեկում։ Դիմավորում ենք իմ լավ ընկերոջը Բոնիենց։ Աղջիկներ, բարև ձեզ։ Բարև։ Ո՞նց եք։ Լավ, մերսի։ Ինչ էլ հավասար խոսում եք։ Մենք աղջիկների սինխրոն լողի հավաքականն ենք։ Բայց ես կոմինը ամենը լավն է, կարելի է մենակ իր հետ խոսալ։ Դու շատ սիրուն ես։ Մերսի։ Կարելի է քո հետ ծանոթանալ։ Իհարկե ոչ։ Դե լավ, արի ծանոթանանք, մի քիչ շփվենք, բարենք։ Լավ, համոզեցիր։ Իմ անունը Գորա, իսկ քոնը։ Արմինե։ Ինչ։ Արմինե։ Իսկ դու որտեղ ես սովորում։ Բրյուսել։ Պոլիտեխնիկ։ Յա, ես ինչքան սիրուն աղջիկ այսօր դիսկոյում։ Բայց ես մեկը շատ սիրուն է։ Պրիվետ։ Պրիվետ։ Կարեմ քո հետ ծանոթանամ։ Իհարկե ոչ։ Բայց ինչի։ Որովհետև դու իմ ճաշակով չես։ Իս աչինը հեչ դուրս չի գալիս, ընդհանրապես իմ ճաշակով չի, բայց ես ձախինը շատ լավնա, կյանքա, ուտեմ մրութըդ։ Դու ընկեր ունես։ Այո։ Կարող է ընկեր ունես։ Ոչ։ Գոնե կարամ քեզ ինչ-որ մի բանով հյուրասիրեմ։ Ինչո՞վ։ Ինչ ցանկանաս։ Ինձ Chivas 18 Blue Label։ Ինձ Jameson։ Բերաշկի մեկ էլ հատիկով սիգարետ։ Դենստի էսա պատվիրեմ։ Կարելի է քո հետ նստել։ Նստի։ Քո կենացը։ Մերսիկի։ Մետ կպս մերսիկի։ Հաճելի երաժշտությունը միգուցե պարենք։ Պարենք։Կալի եք ես համբուրել։ Ի լրտի, մենակ աղջիկ ես տեսել, ուզում ես համբուրես։ Արդեն պատվիրել եմ, միջև պատվերը լինի լավ երաժշտությունը, գուցե պարենք։ Ի լրտի, մենակ աղջիկ ես տեսել, ուզում ես համբուրես։ Արա։
Այժմ պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ, երգիչը իր համերգի համար փնտրում է դաշնակահար։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք եք երաժշտական դպրոցի տնօրենը։ Այո, այո, ես եմ։ Ճիշտ ասած, մի հատ խնդիր կա։ Ես համերգ եմ կազմակերպել, պետք է երգեմ այդ համերգին, բայց դաշնակահար չունեմ։ Գիտեմ, որ դուք շատ դաշնակահարներ ունեք, կարող եք օգնել ինձ այդ հարցում եւ ինչ արժի մեկ դաշնակահարը։ Լսում եք ինձ։ Աշկս կպել էր, բայց դաշնակահար մենք ունենք ցանկացած որակի, ցանկացած տարիքի, ցանկացած արտարժույթով հաշվարձի, ոնց ցանկացած գնի մի խոսքով դաշնակահար։ Շատ լավ, ուղղակի ես քանի որ սկսնակ երկիչ եմ ասացի արդեն գումարային այդքան մեծ հնարավորություններ չունեմ։ Գումարային ես կարաչարկեմ ուրեմն ձեզ համ տարիքով ամեն մեծ, որ փորձարու լինի, համ էլ էժանների մեջ ամենալավը Ֆենիկին։ Ֆենիկին։ Հա, Ֆենիկին։ Ֆենիկին։ Իսկ ինչ արժի Ֆենիկը։ Դե Ֆենիկը առհասարը որ դուրս չէ ինչ արժի Ֆենիկը։ Այդքան էլի Ֆենիկը, Ֆենիկը ինչ արժի բաբշե։ 4000 դրամ էլի Ֆենիկը ինչ արժի։ 4000 դրամ մեկ համերգը։ Չէ, տարին, տղա ջան, տարին։ Տարին։ Այո։ Կանչեք Ֆենիկին։ Ֆենիկ։ Ֆենիկ։ Խնդրեմ։ Բարև ձեզ։ Ես կարող եմ արդեն, հա։ Դուք լեզուք թեք, հա։ Ասկացա։ Բարև ձեզ, Ֆենիկ ջան։ Ֆենիկ ջան չէ, Ֆենիկ ձյա։ Ֆենիկ ձյա, ես դες մենակ թողեմ, դուք ես նոր։ Ֆենիկ ձյա։ Շատ չխոսենք, հա։ Մի անգամից անցնենք գործի, համերգ պետք է ունենամ, դաշնակահար չունեմ։ Ասկացա ինչ երգ է, էլի։ Երգերը շատ են, ամենահայտնի երգից երևի տես սկսենք։ Որենք կատարում էլի։ James Brown-ի I Feel Good երգը։ Շատ լավ, շատ լավ։ Դո մաժորից եմ երգում տոնայնությունը։ Դո մաժորից լավ ասիր, լավ։ I Feel Good։ Նա տամ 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 տամ։ I Feel Good։ Mirape. Mirape. I feel good. Mirape, մենք կարողա դուք ուրիշ երկի հետ եք, ինչ որ չինական երկի հետ եք։ I feel good. Tam tam. I feel good. Mirape կգաք կներեք, էլի։ Ինչ։ Yes, Ինչո՞ւն է խնդիրը, չի հասկացա։ Գիտեք ինչ, ես հասկացա, որ 4000 դրամ շատ էժան է ոչ միայն ինձ համար, այլ ի՞նչ ա նվագում։ Չհասկացա, Ֆենիկ ջան, մեր ամենը վստակավորներից ի՞նչ եք խոսում։ Որ երգն եք ուզել, չհասկացա։ Դե ասացի I feel good։ I feel good-ը ոնց իրան հենց ինքն է գրե, իր երգն է։ Ֆենիկ ջան, խնդրեմ, մեզ ցուցադրենք այս ցուցամոլին։ 1 2 I feel good. I wouldn't, I wouldn't. Նա ինչ անում։ I feel good. I wouldn't, I wouldn't. Այո, այո ջան, so good. So good. I got you. Բամ բամ բամ։ Ֆենիկ ձյա։ Ֆենիկ ձյա։ Ես ձեր ճարակ էլի։ Ոչի մեջ չեմ հլը։ Չեմ հասել այդտեղ։ Եկեք ուրիշ դաշնակալի խնդրում եմ։ Ֆենիկ ձյա, կներեք, ես կներեք, չի հասկանում ուղղակի արվեստից ոչի բան։ Ինչ, ինչ ա պետք, տղա ջան, դու ինձ ասա։ Նորմալ դաշնակահար եմ ուզում, ես ինչ եմ նվագում։ Քիչ ավելի թանկի մեջ երևի։ Երևի հա, մի քիչ ավելի թանկ, նորմալ դաշնակահար։ Ֆենիկը չէ, ուրեմն ես կարաչարկեմ Ֆենացը։ Ինչածը Ֆենացը 6000 դրամի սահմաններում, խնդրեմ, հասկացար երևի քի Ֆենացը։ Դե ես ես մենակ թողեմ, այո։ Բարձրացե։ Միրոպե։
ջան։ Ֆենաց ջան։ Ես համերգ եմ ունենալու, ինձ դաշնակահար է պետք, դաշնակահար չունեմ, եթե խնդրեք կարող եք լինել իմ դաշնակահարը, օրինակի համար երգ, որը լինելու է իմ երգացանկում, Bob Dylan-ի Knockin' on Heaven's Door երգը, knock, knock, knockin' on, լավ երգաց, եթե կարելի է, նացինք, knock. Միրապե, ես շատ եմ սիրում այս ստեղծագործությունը, բայց խոսքը գնում է Bob Dylan-ի Knockin' on Heaven's Door երգի մասին։ Կներես։ Knock, knock, knockin' on heaven's door. Ես ձեզ խնդրում եմ, լսեք էլ ինձ ինչ եմ ասում, ես ուզում եմ երգեմ Knockin' on Heaven's Door երգը, knock, knock, knockin' on Heaven's Door, դա, ինչ եք նվագում, չեմ հասկանում։ Ֆենաց է ձերս առամ, չէ եմ ասկամացվում, ուզում եմ Knockin' on Heaven's Door-ը երգեմ, ինչ ես նվագում։ Որ աղբերս ուզում ես երգի, ես իմ համար նվագում եմ որ այք ես իպարը։ Ես չեմ ասկանում, հայտարություն եք տվել թերթի մեջ, երաշտական դպրոց ունեք դաշնակարներ, ոչ մեկը չի կարողանում նվագի են ինչ, որ ես ուզում եմ, նվագել է չգիտեն։ Ոնց, Ֆենաց ծյան։ Ծյան։ Ծյանց հետո նորմալ կլիենտների նոր կանչում։ Ներողություն, Ֆենաց ծյան։ Չհասկացա դուք ինչ եք ուզում հարասակ, ինչ ապեցեք։ Ես ձեզ խնդրում եմ, ինձ մի հատ նորմալ դաշնակահար, եթե ունեք իհարկե, թեկուս թանկ, թող կա նվագի համերգից համար։ Լուրջ եմ ասում, ես ձեր նման կլիենտ չեմ ունեցել, այդքան քթի մազ, լուրջ եմ ասում, ես կանչում եմ մեր ամենա ուժեղ դաշնակահարին, հա, դուք ձեր, ուրեմն Ֆենի ձյան ձեր դուրը չեկավ, Ֆենաց ձյան ձեր դուրը չեկավ, ես կանչում եմ Ֆենոմեն ձյային, Ֆենոմեն ձյա։ Մեր ամենալավ դաշնակահարնա, բայց փոքր է։ Բարև, բալես։ Աղբերս ձեր ես առնում, ես չեմ հասկանում։ Ես երեխեն ինչ պտի անի իմ համերգի ժամանակ։ Ինչ պտի անի, ինչ երգ ես ուզում։ Ուզում եմ Ray Charles-ի I've got a woman երգը ասենք։ Խնդրեմ, I've got a woman. Որ ասում եմ երեխը։ Ակնես դնել չգիտի, բայց նա ինչ անում։ Դոմաժորից տոնայնությունը տվեք, խնդրում եմ։ She's good to me. Ah, yeah, yeah.
ենք Ռաֆին։ Ապրես։ Ռաֆին մեզ մոտ եկել է Ֆրանսիայից, ծափարում ենք նաև նրա հայրիկին Վարդանին, որ ունի այսպես հրաշք։ Տղա։ Բրավո։ Բրավո իրոք։ Շատ շնորհակալություն, որ եկել եք, շնորհակալություն նաև Motivens հայ-ֆրանսիական ընկերությանը, որ բերել են Ռաֆին մեր երկիր, որ սինա ցուցադրի իր տաղանդը։ Ես ուզում եմ մի երկու վարքյան խոսենք, հա, Ռաֆից, որտեղ մեզ շատ հետաքրքիր թե ոնց եղա, որ այսպես եղավ։ Միկրոֆոնը դու ուզում ես նոր գնա, բարև։ Փոխանցեմ ձեզ, հա։ Այրիկին փոխանցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, մերսի։ Բարի գալուստ ենք ուզում ձեզ ասել Հայաստան, ուզում ենք շնորհակալություն ասել, որ այսպես տաղանդավոր տղա ունեք եւ ձեզ հետ բերել եք, որ հայրենիքին ցուցադրի ինչ ունի, չունի, ապրեք։ Շատ շնորհակալ ենք։ Նմանապես։ Շատ շնորհակալություն։ Կարո՞ղ եք երկու բառով ասել, թե ո՞նց եղա, որ Ռաֆին 10 տարեկան է, բայց նվագում է ո՞նց որ ասենք շատ շուտվա փորձառու երաժիշտ։ Ուրեմն մենք աչքի գիտենք։ Դուք էլ չգիտեք։ Որը գսեն դաղանդ ու չհասկնալիք։ Իսկ պրոֆեսիոնալ, ուզեմ ասեմ, երաժշտական դպրոց գնացել է։ Չէ, առանձին սորված է։ Այս ինքնին է սովորել։ Ինքնին սորված է։ Ես Բրավո, իրոք։ Ապրի խոսքեր չեմ գտնում ասելու, ես ուզում եմ, որպեսզի Motivens ընկերությունում ես պատմի, թե ինչպես ստացվեց, որ գտաք Ռաֆին, ձեր որոշեցի գրավիրել։ Ես հասկանում եմ, հայրը մի փոքր հուզվում է, ես երևի ավելի։ Ես եմ հուզվում, հայրիկ, ոչ հուզվում։ Ես Motivens կազմակերպության հայ-ֆրանսիական կազմակերպության հայաստանյան գրասենյակի տնօրենն եմ, Արմենուհի Աննս։ Ընդհանրապես մի քանի օր առաջ Հայաստանում Պատրիկ Ֆիորիի հետ այս փոքրիկ երեխան ելույթ ունեցավ։ Ոնց դա պատահեց։ Պատրիկ Ֆիորին երբ տեսավ ֆրանսացի հայտնի երգիչ Նոթրդամ դե Պարի մեջից, որ ասում են հայա այդ հայերից մեկը։ Հայերից մեկն է, հա։ Ինչպես եղավ դա։ Դա գիտեք, վաստակ հրճակ Ռաֆին նվագում էր, այդ մարդը երգում էր։ Ոչ, բայց ինչ հակառակը։ Ռաֆին համերգի առաջին մասն էր ընդհանրապես ներկայացնում, որից հետո Պատրիկ Ֆիորին էր։ Երբ Պատրիկ Ֆիորին մենք ասացինք, որ պիտի Ռաֆին ելույթ ունենա իր հետ, նա իր համաձայնությունը դժվարությամբ տվեց իհարկե, բայց տվեց այնտեղ։ Ար չեր տեսել։ Բայց երբ տեսավ երեխային, ասաց իհարկե, միայն ինքը պիտի ինձ հետ ելույթ ունենա, որովհետև այս երեխան հրաշալի ապագա ունի եւ իրեն մեծ բեմեր են սպասում։ Ծափարում ենք եւս մեկ անգամ։ Ապրի Ռաֆին։ Ես կարող եմ առաջարկենք Ռաֆին եւս մեկ կատարում։ Կատարի։ Կկատարես եւս մեկ երգ։ Ինչ, նա ասում է, հարցը խնդրեմ կկատարի եւս։ Պտղում ամ է եղքո։ Ծափարություն է Ռաֆին։ Red balls of fire. You came alive, you moved me high.
կատարել։ Այս ծափարությունները քոնն են եւ ձերը։ Դա վիտամինակումների եթերում եւ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթի։ Սասեյեմ, սուպերմարկետ ձեր տանը։ Անելիք բանկն առաջարկում է 1 օրում հաստատվող ուսանողական վարկեր։ Անելիք բանկ, կայուն հիմք։